Բարի լույս, սիրելի բարեկամ։ Հաճախ մենք հանդիպում ենք մարդու, շփվում նրա հետ, զրուցում, բայց այդպես էլ մեր սիրտը չի կպնում նրան։ Այսօրվա ավետարանական հատվածում, որտեղ Մարիամը այցելում է Եղիսաբեթին, մեզ մի հետաքրքիր դրվագ է ուսուցանում։ Մարիամը մեզ ուրիշ բան է սովորեցնում։ Երբ Աստված լցնում է մարդու սիրտը, մարդը չի կարողանում լռել, նա ուզում է շարժվել, գնալ, շնորհ բերել։ Մարիամը շտապեց, Եղիսաբեթը բացեց իր սիրտը, Սուրբ Հոգին գործեց։ Այսօր քո ներկայությունը կարող է մեկ ուրիշի կյանքում դառնալ ուրախություն, քո մի խոսքը, մի աղոթքը, մի բարի քայլը կարող է փոխել և ուրախություն պատճառել ուրիշին։ Քայլիր սիրով, գնա լույսով և Աստված կգործի նաև քո միջոցով։ Օրհնյալ օր քեզ։